Մենք կարողացանք անել այն, ինչ շատ շենքը պատկերացնեին։ Մենք կարողացանք ապահովել այս շենքի աշխատակիցների գործադուլի իրավունքը։ Ժողովրդական մենք պատգամավորներով մտանք արտաքին գործերի նախարարություն, առաջին բանը որ պետք է ասեմ, հաշված մարդիկ են, այն շենքը որտեղ միշտ եկեցուն է, գրեթե մարդ չկար, ուտածեր շենքն է, այո։ Ժողովրդական մենք գնացել ենք ձեր պանջով մեկ հարց բարձրաձայնելու։ Կան արդյոք պաշտոնյաներ, որոնք կարող են ասել, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Մենք տեսանք երկու փոխնախարարի, երկուսից մեկը փորձում էր ասել, չկարողացավ, վախեցավ, օտարեց հայկական իրականությունը, մյուսը ասեց. Ժողովուրդ, Հայաստանում, երբ մենք ասում ենք առանց Նիկոլ Հայաստան, մենք չենք ասում, որ այնը մի մեծ խումբ է, մենք չենք ասում, որ շենքերում չկան արժանապատիվ մարդիկ, իրական պետական ծառայողներ, ուղղակի կա մեկ անձ, ով որ տանում է Հայաստանը նորից զիջումների, Արցախը զիջումների, թույլ չենք տալու։ Հետաքրքիր բան եմ ասեմ, հերթական անգամ կարմիր բերետավորներից որոշակի գործողություն փորձեցին կատարել մեր ընկերների նկատմամբ, ըստ էության չհաջողվեց ու ներից ժողովրդի օգնությամբ, ժողովրդի շնորհիվ, ու մի հատ հստակ բան եմ ես հիմա ֆիքսում եմ, վստահ եմ միանալու եք, այն բերետավորները, որոնք այս ընթացքում իրենց թույլ են տվել խայտառակ հանցանքներ, եթե մենք իրենց տեսնում ենք, իրենք չեն կարողանալու այստեղ ծառայություն իրականացնել, իրանք հեռանալու են ստեղից, հեռանալու են ստեղից, չի լինելու, ու այսօր էլ դա նորից արեցին, այո։